Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը և մեկնարկ տաղանդի զարգացման նպատակային ծրագիրը ներկայացնում են։ Քո սերնդակիցը։ Իհարկե, առիթից օգտվելով ես ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնել և նախագծի ղեկավարին, պարոն Բաբախանյանին, մեր ժամանակների ամենապրոֆեսիոնալ մանկավարժներից մեկին և ամենապրոֆեսիոնալ երաժիշտներից մեկին, այն ներդրումը, որ ունի նա պատանիների կայացման գործում, դժվար է գերագնահատել, որովհետև երբ մենք օգնում ենք պատանիներին, երիտասարդներին կայանալու ընտրած մասնագիտության մեջ, ըստ էության մենք ձևավորում ենք և պայմաններ ենք ստեղծում առողջ քաղաքացի ձևավորելու, առողջ քաղաքացի ունենալու առումով։ Սա միայն մասնագիտական խնդիր չէ, որովհետև այն պատանին, այն երիտասարդը, որը սխալ է ընտրում իր մասնագիտությունը, որը զբաղվում է մի գործով, որից հաճույք չի ստանում և որով չի կարողանում ապահովել իր հոգեբանական լիարժեքությունը, այդ մարդը ուշ թե շուտ դառնում է դժբախտ մարդ։ Եվ իմ խորին համոզմամբ, պրոֆեսիոնալների ինստիտուտի կայացմամբ մենք շատ ավելի լուրջ խնդիրներ ենք լուծում և կարգավորում, քան զուտ մասնագիտական խնդիրները։ Եվ պարոն Բաբախանյանի կողքը այսօր կանգնած են մեր մանկավարժական ինստիտուտի, մեր երաժշտական հանրության լավագույն մասնագետները։ Եվ ես ուզում եմ հաջողություն մաղթել նրանց, նրանք արդեն իսկ այդ հաջողություններն ունեն և վստահ եմ, որ ամեն մի պատանու հաջողությունը դա տասնապատիկ իրենց հաջողությունն է, տասնապատիկ անգամ ավելի իրենց ներշնչման աղբյուրն է և տասնապատիկ ավելի անգամ իրենց մասնագիտական հարատևության և մասնագիտական երիտասարդության երաշխիքն է։ Համար այսօր շատ հաճելի է ներկայացնել երիտասարդ դաշնակահարի Արթուր Գրիգորյանին, որին ճանաչում եմ մանկուց։ Դեռ տարիներին, երբ սովորում էր Արարատ քաղաքի արվեստի Հազարուսարյանի անվան երաժշտական դպրոցում, արդեն տարբեր միջոցառումներին մենք տեսնում ենք այդ օգրիկ դաշնակահարին։ Այնուհետև նրա հետագա ճանապարհը տարավ դեպի Չայկովսկու անվան երաժշտական դպրոց, որ այս տարի ինքը ավարտում է և համոզված եմ, որ կոնսերվատորիայի ուսանող կդառնա։ Պետք է ասեմ, որ տաղանդավոր երեխաների զարգացման և կատարողացման առաջին գործոնը դա այն երանգյունն է, որը պետք է լինի այդ երեխայի շուրջ։ Դա նախ բնածին տաղանդն է, երկրորդը միջավայրը ընտանիքում, ոնց են ծնողները շագրգված լավ կրթություն տալ իրենց երեխաներին, և իհարկե ամենակարևորը, թե ով է այդ կրթությունը տալիս իրեն։ Այնտեղ նա բախտ վիճակով սովորել մեր աշխարհահռչակ դաշնակահար պրոֆեսոր Արմեն Բաբախանյանի դասարանում։ Այս տարիների ընթացքում Արթուրը ինպիսի հաջողություններ է հասել, որ ուղղակի ամեն մի տարի ուրախացնում է իր նոր ծրագրերով, նոր ելույթներով։ Ինքը բազում ծրագրերի, բազում միջազգային մրցույթների դակնեպիր է։ Ամենավերջին իր մեծ հաջողությունը դա Գարնանն էր, երբ Արթուրը մեկնեց Ռիգա և Լատվիայում հեղնակավոր մրցույթում շահեց առաջին տեղը և բերեց Հայաստան ոչ միայն մեկ, այլ երկու ոսկի մեդալ։ Այսօր ուղղակի պետք է ասեմ, որ Արթուրը մեր ծրագրի զարդն է և համոզված եմ, որ նրա անունը հնչելու է բազում տարիներ որպես հրաշալի դաշնակահար։ Ցանկանանք նրան բարի երդ և կանաչ ճանապարհ։